Եվ ժամ կներես, գիտեմ, ուշացել եմ մի ժամ, չէ, էլ 2 ժամ, բայց գիտեմ, կարաս հասցնես սպասարկես ինձ։ Խնդրում եմ, ծնունդի եմ, առիթի եմ, հարսանիքի եմ, կնունքի եմ, մազ եմ առնում, կարում եք, դնում եք գլխիս, մի հատ է բլոնդ եք սարքում, ներկում եք։ Էդ ե՞րբ։ Այսօր։ Լսի, տենց հետը խոսացիք, Եվ ջան, քիչ հետս սարկազմով խոսաց, էլ ներվերը շնիմացա, վերցրեցի ու ասեցի, լսի, այդ մազերդ, այդ մազերդ վրիցդ կբմբլեմ, կհանեմ, հա։ Էլ ներվերս չի գնում։ Գնացի եկա, գնացի եկա, բաց գնամ մի հատ գայշին պատմեմ գամ։ Իմանաս ինչ ա, ոչ քեզ քանի տարի ա չեմ տեսել, հարմատ շփա չեմ։ Բայց երեկ էինք տեսել։ Երեկ դու գիտես մի օրվա մեջ ինչքան բան կարա երկրագնդի վրա փոխվի։ Իմանաս ինչ ա եղել։ Ինչ ա եղել։ Ձեր մոտ մի անգամ չկարացա գամ, մի օր չեմ եկել, գնացել եմ ուրիշ տեղ եմ սպասարկվել։ Դա եղավ իմ կյանքի միակ սխալ ճակատագրական որոշումներից մեկը։ Ալո ջան, օրը 2 ժամ ուշացել ես։ Ափերի։ Ես խնձորուտեմ մի հատ պատմեմ գայ։ Երեխեք, ստեղ մի հատ մի քիչ դասավորեմ, հա։ Ալո ջան, արի մազերդ ուշացան, վաճառ ունեի։ Արի։ Մազերս։ Աղջս մարդու գետինները փռված։ Գևր հələ վեր կաց։ Վեր կաց այ տղա, ես քեզ ժամը 7 պիտի սպասեմ, եկել եմ մազերս, 10 ժամ ա ուզում սարքես, հա, տենց չի լինի։ Վեր կաց այ տղա։